Բարև ձեզ, սկսենք ինչ պետք է աներ և ինչ պետք է անի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովը, որտեղ մենք կարծեմ այդ հարցն ենք քննարկում։ Օրինակ, իմ կարծիքով պատերազմից առաջ, հնարավորին չափ առաջ, որքան հնարավոր է առաջ, պետք է լսեր գլխավոր շտաբի պետին, մյուս զինվորականներին, հասկանալու համար, թե իրականում իրերի ուժերի հարաբերակցությունը ինչպիսին է և փորձեր քաղաքական ղեկավարությանը հուշել, թե ինչ պետք է անել, որ այս վիճակից դուրս գալ։ Օրինակ, պետք է գոնե 20 թվականի մայիսից տագնապ բարձրացնել, իհարկե ոչ հանրության համար, այլ ներքին շրջանառության համար, հասկանալու համար, թե բայրակթարների դեմ մենք ինչ պետք է անենք, և հատկապես հուլիսյան Տավուշյան մարտերից հետո պետք է հասկանայինք, թե ինչ է մեզ սպասվում, և ոչ թե քաղաքական շոուների համար մեդալաբաժանությամբ զբաղվենք։ Պետք է 2020 թվականի արդեն պատերազմից հետո, պատերազմի 4-րդ օրը գուցե ավելի լուրջ, ավելի ուշադիր լսեինք, թե ինչ են ասում զինվորականները, և Բաքուն ու Գետաշենը գրավելու մասին այդ առասպելները տարածելու ֆոնին, փորձեինք հասկանալ, թե ինչ պետք է անել պատերազմը օր առաջ դադարեցնելու համար, և հասկանայինք, ինչու քաղաքական ղեկավարությունը ոչինչ չի անում, չի ուզում անել պատերազմը դադարեցնելու համար։ Հատկապես պետք է այդ ամենը արվեր հոկտեմբերի 19-ից 20-ից հետո, հատկապես պետք է ճշտեր քաղաքական ղեկավարից, թե ինչու չի դադարեցնում պատերազմը, և առավել ևս Ռուսաստանի Դաշնության կողմից հայտնի հայտարարությունից հետո, որ տարակուսած են, թե ինչու Հայաստանը չդադարեցրեց պատերազմը, փորձեին քաղաքական ղեկավարությանը հրավիրել կամ մեկ այլ տեղ ճշտեին, թե ինչու չդադարեցվեց պատերազմը հոկտեմբերի 19-ին, որից հետո մենք կորցրեցինք տարածքներ, շրջաններ, եկեղեցիներ, վանքեր և ամեն օր առնվազն 200 տղա։ Զոհերի մասին, ես կարծում եմ, որ նույն հանձնաժողովը պետք է նախաձեռնի, որ հնարավորին չափ շուտ պաշտոնապես հրապարակվի այն թիվը, որը իրականում կա, և մարդկանց թյուրիմացության մեջ չգցեն, թե մենք 5,000 զոհ ունենք, 3,000 թե 4,000, պաշտոնական և հիմնավոր թվեր պետք է հնչեն, և այս հարցը փակվի, որովհետև երբ որ ելույթ են ունենում ու ասում են, որ զոհերի մասին անդադ մի հիշացրեք, մեզ ցավ եք պատճառում, մենք չենք հիշացնում, և այդ ցավը ոչ ուզում ենք բորբոքել, ոչ անել, բայց ընդամենը պետք է ապրել այնպես, ես որ ասում եմ ապրել այնպես, հիշելով, որ ինչ ենք ունեցել, ես չեմ անհատական մակարդակով չեմ ասում, որովհետև վստահ եմ բոլորն էլ մարդ են, և բոլորն էլ ցավ ու տառապանք ողբերգություն են ապրել այդ ամենից։ Ես նկատի ունեմ քայլերին քաղաքական, որ պետք է արվի, օրինակ հասարակ բան եմ ասում, այսօր հասարակ չի, Եռաբլուրում հուղարկավորված տղերքի ծնողների համար շատ լուրջ հարց է, թեմա է, և նրանց հերթական անգամ վերքը բզբզում են, հնարավոր է ընդամենը կանչել այդ մարդկանց ներկայացուցիչներին, և այդ տապանաքարերի հարցը ողբերգության չվերածել, որովհետև այդ ընտանիքներում հիմա իրական ողբերգություն է, որովհետև ինչ-որ մեկը որոշել է այս քարը դնել կամ է մյուս տապանաքարը, կարելի է այդ հարցն էլ հանգիստ լուծել, որ այդ մարդկանց տառապանքները չխորանան։ Դա բարդ հարց չի, կարծում եմ, և դադարեցնել մյուս բոլոր խոսակցությունները։ Սա ոմանց համար կարող է ստից հարց լինել, բայց մարդկանց համար դա լուրջ հարց է։ Եվ մի առաջարկ, եթե կլսեք, եկեք դադարեցնենք բանակին ուղված բոլոր մեղադրանքները։ Բանակը իդեալական չի եղել, երբեք իդեալական չի եղել, բայց բանակը մեր բանակն է, մեր բանակը հաղթել է առաջին
Արցախյան պատերազմը այդ բանակը միջև 2016 թվականը այնպես է արևոր թշնամին հարցակման մասին չմտածի, 16-ին այնպիսի հակարված է տվել, որ հրադադար են աղերսել մեզնից, և այդ բանակը մեր տղերքը իրենց հրամանատարների հետ 44 օր պատերազմել են աշխարհի հզորագույն երկրների բանակների և զինված ուժերի դեմ։ Այդ տղերքը, այդ թվերը չի հրապարակվել, բայց ես ոչ թե սա աշխարհի ամենալուրջ հետախուզական ծառայությունների հավաքական թվերն եմ ասում, մեր տղերքը թշնամուն 18-ից 20 հազար զոհ են պատճառել։ Այդ բանակն է, որին պետք է հարգանքով վերաբերվել, և խնդիրներն էլ ասում են մեզ ինչի մեջ եք մեղադրում։ Պարզ ասեմ, ձեզ մեղադրում ենք առաջին հերթին մեր երկիր պատերազմ բերելու մեջ։ Մենք չենք ասում ինչու չհաղթեցիք պատերազմը, որովհետև պատերազմի սկզբից հետո, երբ որ դու պատերազմում ես ՆԱՏՕ-ի ամենամեծականակ բանակի դեմ, պատերազմում ես աշխարհի հզորագույն երկրների զինտեխնիկայի դեմ, հաղթելը արդեն բոլորովին այլ տարածության մեջ է լինում։ Գլխավոր խնդիրը, որը պետք է պարզի 44 օրյա պատերազմի հարցերով զբաղվող քննիչ հանձնաժողովը, սա է, ինչու մենք չկանխեցինք պատերազմը, ինչ պետք է անենք պատերազմը կանխելու համար, և ինչու ենք ամեն ինչ անում մեր երկիր պատերազմ բերելու համար, անելով մի շարք հայտարարություններ, գործողություններ, քայլեր։ Ես կողմնակից չեմ այդ հարցերը բաց քննարկումներով անելու համար։ Դրա համար անդադար պնդում եմ, որ այդ քննիչ հանձնաժողովը պետք է ստեղծվի, որ առանց շոուների, առանց լրագրողների, առանց ռեյտինգ հավաքելու մենք այդ բոլոր հարցերի պատասխանները տանք ու ստանանք։ Իսկ հիմա ես ընդամենը խնդրում եմ այն մարդիկ, ովքեր նեղ անձնական պատճառներով սննդի հետ կապված խնդիրներ են ունեցել, մեկը հագուստի հետ կապված, մի բարձրաձայն, իսկապես ամոթ է, այդ մասին բարձրաձայն, մենք սոված ենք եղեկից, իրականում թող բոլորը վկայ են, և նրանք, ովքեր բանակում են եղել, և ովքեր բանակին, զինվորը երբեք սոված չի եղել, զինվորը սոված չի եղել, եկեք չխափենք մեզ։ Ես ուղղակի խնդրում եմ, եթե կլսեք, այս թեման փակեք, ես գիտեմ, որ ոմանք աչքի ընկնելու համար բնավորություն է, ուզում են աչքի ընկնեն և նմանատիպ ելույթներով իրանց ղեկավարության գովասանքին արժանանալ, բայց մի արեք, ես խորհրդարան է և մեզ գործուղել են այստեղ շատ ուրիշ բաների համար, դասեր մի տվեք, իրոք ամոթ է, երբ որ դուք ընդամենը դպրոցահասակ երեխա եք, մանկապարտեզի երեխա եք, ու գալիս եք, ու նայելով Սեյրան Օհանյանին, սենց այսպես խիստ հայացքով, այ, նա, ոնց, չի կարելի, դուք պետք է մի ճանապարհ անցնեք, հասկանաք ինչ են արել նախկինում բանակը կերտելուց, ու այն, որ ասում եք, քաղաքական դիակը եկավ, այս արեց, դուք գոնե ձեր ավակ ընկերներին հարցրեք, թե այդ քաղաքական դիակը, որին դուք կոչում էիք, երկրի համար ինչ ունի արած։ Եվ վերջում ես ամփոփելով, ես կրկնում եմ, որ հանձնաժողովի առաջին ու միակ խնդիրը 44 օրյա պատերազմը հետաքննող քննիչ հանձնաժողովի ստեղծումն է, և կրկին պնդում եմ, որ այն պետք է գլխավորի ընդդիմությունը ավելի օբյեկտիվ և անաչառ պատկերը ստանալու համար, իհարկե բոլորի ակտիվ մասնակցությամբ ու ներգրավվածությամբ, և դա պետք է արվի հնարավորին չափ փակ, որ մենք վերադառնանք այն տիրույթ, որտեղ իրականում փորձ է արվում հասկանալ, թե ինչ է տեղի ունեցել և ինչ պետք է արվեր։ Եվ քաղաքական իշխանությանը, քաղաքական ղեկավարությանը մի առաջարկ անեմ, չնայած չգիտեմ կընդունվի թե չէ, մենք ունենք համակեցության խնդիր
երբ որ ունենք հազարավոր զոհեր, երբ որ ունենք հազարավոր տղեր, որոնք վիրավոր կամ ծանր հոգեբանական վիճակում եկել են, եւ միջև այսօր իրենց զոհվող վիրավոր ընկերների ձայնը ականջների մեջ, դա հաճ է, հարիր չէ, գիտեք, երբ որ գիտեմ, որ պետությունը չի կազմակերպում, ինչ որ անհատներ են կազմակերպում, բայց օրինակ ասել, որ մոնումենտում պաղպաղակ եւ գարեջրի փարթի է լինելու, համեցեք եւ մի լավ վայելենք այս ուրախ օրերը, դա արդեն չի տեղավորվում որևէ բանականության մեջ։ Շնորհակալություն, պարոն Նազարյան, բայց այնուամենայնիվ ամոթը զինվորի հացն ու սալյարկեն գողանալն է, այլ ոչ թե դրա մասին ասելը։ Ամոթա չասելը այդ ինչ չի ասվել, դրա համար չէ, մի վերադարձեք։ Չէ, պարոն Նազարյան, նման անհատական ամոթ է նաեւ, ամոթ է նաև արդյոք այդ մասին բարձրաձայնելը, ես ասում եմ, ստեղծեք այդ հանձնաժողովը, քննարկեք, ես էլ լիքը բաներ ունեմ ասելու, եւ երբ որ ասում եք 18 թվականից ինչ է արվել բանակում, եւ երբ որ ասում եք կոչեմ անում, շնորհակալ եմ, եւ երբ որ ասում եք նայել տարբեր մարդկանց, այլ պետքա, այո, պետքա նայել ու ասել ամեն ինչ է, եթե դուք ուզում եք ամբողջ ճշմարտությունը բացահայտվի, այդ ճշմարտությունը միակողմանի չի լինում, եւ 30 տարվա ճշմարտությունը 3 տարվան համադրելուն ճիշտ չի։